Bolor spasumein Dionysit na hatankin. Ձևավորվում էր գինեգործությունը, արամե գինու դիցաբանություն։ Ուզում եք ստանալ տարեկան մինչև 12% տոկոսադրույքով կայուն եկամուտ, ինչպես նաև հնարավորություն շահելու ուղեգիր 2 անձի համար դեպի Հունաստան, ներդրեք ձեր դրամական միջոցներն Անելիք բանկում արձակուրդային ավանդատեսակով։ Հարգելի հանդիսատես, բարի երեկո հեռուստադիտող, ինչպես եք հանդիսատես? Ցավոք չեմ կարող տեսնել, թե ինչպես է հեռուստադիտողը, բայց ինձ թվում է շատ լավ. Եկեք դիմավորենք մեր այսօրվա ժյուրիներին, Գարիկին և Հայկին. Հաներ, դուք իրոք շատ հայտնի եք, Հայաստանում իրոք շատ հայտնի եք. Եվ Սպյուրքում։ Սպյուրքում եվս, Հայք, Սպյուրքում եվս շատ հայտնի եք, ինձ հետաքրքրում է այդ հայտնի լինելը, ձեզ օգնում է, թե ավելի շատ խանգարում, կեզ որպես ավ։ Համ օգնում է, համ խանգարում է։ Օրինակ, ոնց։ Օրինակ, չգիտեմ, եթե ինչ-որ գնամ մի տեղ, ինչ-որ մի բան առնեմ, ցանկ լիվ։ Ինձ թվում է կօգնի և մի քիչ էժանով կտան, ու հիմնականում տենց լինում է։ Հա, իսկ խանգարելը։ Եթե, չգիտեմ, լինում է, որ որոշվում այդ լիֆը ես հագնեմ դուրս գամ, այդ ժամանակ շատ է խանգարում։ Ինձ թվում է շատ պետք է խանգարի, որովհետև շատ վատա։ Լավ, եկեք Հայկին ու Գարիկին ուղեկցենք իրենց համար նախատեսված սեղանի մոտ։ Արա մի բրդի։ Ծանոթացնեմ մեր հաղորդման կանոնների հետ, առաջի փուլի ընթացքում մասնակիցը ունի 1 րոպե, եթե ծիծաղեցրեց վաստակում է 5000 դրամ, երկրորդ փուլում եթե ծիծաղեցրեց վաստակում է 25000 դրամ, երրորդ փուլում 50000 դրամ, չորրորդ փուլում 100000 դրամ, 5-րդ փուլում 250000 դրամ։ Մենք ունենք նաև եզրափակիչ փուլ, որի ընթացքում մասնակիցը պետք է ծիծաղեցնի 2-ին միաժամանակ, եթե ծիծաղեցրեց վաստակում է 1 միլիոն դրամ։ 20-ից փուլի ընթացքում մասնակիցը իրավունք ունի վերցնի իր վաստակած գումարը և հեռանա այստեղից։ Այլապես, եթե համաձայնվեց և մասնակցեց և չծիծաղեցրեց, կորցնում է իր վաստակած ամբողջ գումարը։ Ցավոք։ Սրանք էին մեր նախագծի խաղի հաղորդման կանոնները, իսկ ես զբաղեցնեմ ինձ համար նախատեսված տեղը և սկսենք։ Այս երկու մոնիտորների օգնությամբ ես ուշադիր նայելու եմ Հայկին և Գարիկին, եթե նրանք ժպտացին, ապա մասնակիցը հաղթում է, իսկ եթե ոչ, ապա մասնակիցը ցավոք պարտվում է, իսկ խաղը կկառավարեմ այս կոճակի օգնությամբ, թե ինչ սկսենք։ Դու մեր ասում։ Միջև մասնակիցներին անցնելը դիմեմ Հայկին և Գարիկին, պատրաստ եք տղաներ։ Այո։ Ծիծաղելու եք այսօր։ Չէ։ Դե եկեք դիմավորենք մեր առաջին մասնակցին, Արմեն Մեսրոպյան և Սմբատ Գասպարյան, քաղաք Եղվարդ։ Բարև ձեզ տղաներ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ ենք։ Դե ինչ, պաստույն բավականին հակիրջ և նորմալ պատասխաներ եք տվել, ազեր ժամանակ ինչով եք զբաղվում, ամեն ինչով բացի դասից։ Դա շատ վատ է, իդեպ ես ասեմ։ Իսկ եթե ոսկե ձկնիկ բրնեիք, ինչ կցանկանայիք, Սվաղ անողի պաշտոն։ Սվաղ անողի։ Հա, ոսկե ձկնիկից, հա։ Սվաղ հիմնականում անոն, երբ որ պաշտոն չեն ներում։ Ա
Կամ սովետի ժամանակ ունեցել են, հետո Լավ, պատրաստ եք։ Դուետի անունը գովազդային է, դրա համար չենք կրկնում եւ չենք հարցնում ինչու է այդպես անունը։ Սկսեք։ Պատրաստ եք տղաներ։ Այո, շներից արդեն 5000 վերցրել են, էլի գալիս։ Տղաները արդեն պատրաստ են, Հայկ եւ Գարիկ։ Գարիկը հետալ քի տարբերակ, ասես ես ուրիշտեղից արդեն 5000 վերցրել են դուետի անվանման համար։ Տղաները արդեն պատրաստ են, առաջին փուլ 1 րոպե սկսվեց։ Պարզվել է, որ ուսուցիչները ամենաճիշտ նախադասությունը կարելի է դուրս գնալ նախադասությունն է։ Պարզվել է, որ 70 տարեկանից որոշ տատիկներ սկսում են բրդելով խոտ են գնել։ Պարզվում է, որ Սասունցի Դավթի արձանիցին ոչինչ չունի թաքցնելու։ Պարզվել է, որ Բաղնիկը վոկալի դպրոց է։ Պարզվել է, որ լրությունը միակ ոսկին է, որ կանաչ չի գրավում։ Պարզվել է, որ ընկերներ գտնում ես ոչ թե դժվարության մեջ, այլ Facebook-ով։ Բարձվել է, որ 2012 թվականի էշերը լինում են գազով։ Բարձվել է, որ 20-ից 21 տարեկան չամուսնացած որոշ աղջիկներ տնականից դառնում են պետական։ Բարձվել է, որ Hanride Bomb Girls բանդամի անդամները 96 տարեկան տատիկներ են։ Բարձվել է, որ քյարթուները ավելի շատ են սիրում իրենց տզբեղն ու ծիծակոշիկները, քան իրենց կանանց։ Բարձվել է, որ սեփական տան տնային կենդանիները ոչ թե շներն են, այլ մկները։ Պարզվել է, որ մարդու օրգան աղբարկղը դարձել է կույրաղիք է։ Ստոպ, ծղաներ, ստոպ։ Դուք չծիծաղեցեցիք նրանց եւ այստեղից հեռանում եք առանց ոչ մի բանի։ Շնորհակալություն մասնակցության համար, եկեք ծափարենք ծղաներին։ Եվ ուղեք ձեզ նրանց։ Շնորհակալություն։ Տպավորություններն են, որ շատ լավ հաղորդում էր, մասնակիցները նույնպես շատ լավ են և բոլորին մաղթում եմ նորմալ ճանապարհ անխափան եթեր։ Դիմավորենք մեր հաջորդ մասնակցին, Արամ Մկրտչյան, քաղաք Երևան։ Բարև։ Ինչպե՞ս եք։ Լավ եմ։ Բարև ձեզ, պարոն Մկրտչյան։ Բարև ձեզ, որ եկել եք։ Այստեղ մի քանի հարցերի պատասխան եք դրել, տվել Հայկը կանադառնա։ Եվ այսպես սիրած մարզաձևը նշել է կուլտուրիզմ, բոդիբիլդինգ, ուժային երամարտ։ Դուք էլ եմ զբաղվել։ Զբաղվել եք։ Այսինքն զգուշ լինենք։ Հասկանալի է։ Շուտ է եղել դա։ Այո, իսկ ամենաշատը ինչից եք վախենում չաղանալուց։ Բայց Պարկաստո վախնա տեղ չունեք։ Էլի եք ուզում նիարել։ Այո, մկան ավելացնել նորից։ Եթե ոսկե ձկնիկ բռնեիք, ինչ կցանկանայիք, դուք հիշում եք ինչ եք պատասխանը։ Պատասխանեք, որ դառնամ Տորկանգեղի նման ուժեղ։ Շարունակում եմ պարապել այս տարիքի նորից։ Պատասխանը Տորկանգեղն էլ երամարտով զբաղվող եղելա։ Եղելա։ Ճշտել եք։ Լավ, շնորհակալություն պատասխանների համար, մենք սպասում ենք Ձեր հումորներին։ Պատրաստ եք։ Միջով սկսել է, խնդրեմ։ Սա իմ երամարտի մեդալն է, ձեզ։ Շնորհակալություն, բայց ես սա ձեզ պետք է հետ վերադարձնեմ, ուղղակի շնորհակալություն նայելու համար, սա ձերն է իհարկե։ Այս մեկը արդեն հետ չեք վերադարձնի, որովհետև սա իմ կողմից ձեզ։ Ահա, սիրային բանաստեղծություն է, կգարթակ ձեր սիրածին։ Եա, շնորհակալություն։ Սա ձեզ, սա դուք եք վաստակել, ծափարություններ խնդրեմ։ Շնորհակալություն ձեզ։ Պատրաստ եք։ Կարող եք թեքվել Գարիկի եւ Հայկի կողմ եւ սկսենք։ Առաջին փուլ եւ 1 րոպե սկսվեց։ Я из дома специально приехал сюда пешком, чтобы размешить Մի անգամ ձին Սարիդոշին հանդիպեց Էշին, ինչպես միշտ Էշը հիպի էր մերնում հակին հոլիդե պլատֆորմ կոշիկ, իսկ ձին ռաբիզ էր ոսկե զբերով լաքիրով նիծիցակոշիկներով ստերեո մագնացեր կսազել ուսին։ Բարևես ախպեր, ոնց ես, ոնց ես, լավ եմ, կայֆի տակ եմ, այդ միջոցին ջորին եկավ, բարևեց ու հեռացավ, ոնց որեշ լինի, ասաց ռաբիզին, Էշը լսելով ռաբիզի խոսքերը քացով տվեց ռաբիզի ու ճակատին, այստեղը սկսեց կռիվ գալ մաղալ, գանգստեր գայլերը մոտեցան իրար եւ երկուսին էլ պրագլատարին։
Սիրտս կրծիսս կհանեմ, կտանեմ բազար կծախեմ, վրանել փող ավելացնեմ, մի Մերսեդես ես կգնեմ. Ժամանակը չի հերիքի երևի։ Ստոպ, այո, իրոք չի հերիքի, եւ դուք չծաղեցեցիք Հայկին եւ Գարիկին, եկեք ծափարենք։ Շնորհակալություն մասնակցության համար։ Ուղեկցենք։ Ես կաշկանդվել էի, եթե կաշկանդված չլինեի 100% ծաղացնելու էի, գոնե մեկին։ Եթե հնարավորություն լինի կմասնակցեմ, լիմիտ կա, կարծում եմ լավ կլինի։ Փորձը, մակասում էր իմ մոտ միայն փորձը։ Դիմավորեք մեր մյուս մասնակիցների, Շարոյան Հայկ, Շարոյան Մնացական, Թաթևոսյան Վազգեն, քաղաք Երևան։ Բարձրացես։ Ձեր տրիոյի անունը ՎՄՀ անուններից, հա, վերցրած։ Այ եթե ազգանունից վերցնեք, ստացվի ՇՇԹ։ Ավելի հետաքրքիր կլիներ։ ՇՇԹ։ Շարոյան, Շարոյան եւ Թադևոսյան։ Վերնա Շապիկն է հետաքրքիր, Այլանդակ։ Ինքազար ես դու։ Ինչու ես ծիծաղում, բալիկ։ Տղաներ պատրաստվել եք, դուք եք գրել հումորները։ Այո։ Ապրեք։ Ծնողների մոտ փորձ արել եք։ Ծիծաղել են։ Եթե չեք արել, չեն ծիծաղել, նորմալ է։ Եթե արել եք, չեն ծիծաղել, մի քիչ են չի արդեն։ Հիմա ի՞նչ։ Չէ, արել ենք, համ ծիծը որոշվեցին մի խոսքով, ձերոնք ասացի գաք։ Իսկ Թադևոսյան Վազգին նշել է ինչ եք անելու շատ զգումարով, վարկեր ես եմ փակելու։ Ես ինչքան բանա փոխվա իրականում։ Թադևոսյան Վազգին, դուք ամենաշատը վախենում եք ձեր ստվերից, այո, նշել եք։ Խորդ կտամ հանկարծ հետ չնայել։ Լավ, երևի այսքանով ավարտենք։ Այո, եկեք անցնենք հարցազրույցի հետ կապված փուլային մասին, տղաներ պատրաստ եք։ Այո, այո։ Առաջին փուլը սկսվեց։ Վարդանիկին ընկեր Մարգոն ասում է. Պատմիչ Տիգրան Մեծի մասին։ Վարդանիկը պատասխանում է. Ընկեր Մարգո, չեմ կարա, պապաս ասել է մեռած մարդկանց հետևից չեն խոսում։ Տղեն բանակից գալիս է տուն, մերը ասում է. Տղես, հո բանակում քեզ բանասող չի եղել։ Չէ, մամ ջան, ով կարարիս բանակում բանասել։ Ասողը մենակ քեզ ու պապային էր ասում։ Մասնակեցիք 5000 դրամ, շնորհավորում եմ։ Վարդանիկի մամա մասնակեց 5000 դրամ։ Ծիծաղեցրեցիք Հայկին, տղաներ, ինչ եք պայմանավորվում։ Դուք մասնակեցիք 5000 դրամ, շնորհակալ եք։ Այո։ Այո։ Ես լավ եմ։ Եթե չծիծաղեցեք, կկորցնեք վաստակած 5000 դրամը, իսկ եթե այո, կվաստակեք 25000 դրամ։ Մասնակցում եք։ Այո։ Այո։ Երկրորդ փուլ եւ 1 րոպե սկսվեց։ Ապարանցու աջ ոտքը ուռումա սկսում է ձախի վրա կայծեր անել։ Հա, ապարանցին ընդգրմաժող ասում է ոտը սխերով լինի։ Ամուսնությունից հետո ես կթողեմ համբուրես այն վայրում, որտեղ ինձ ոչ ոք չի համբուրել եւ որտեղ է դա հավայան կղզիներում։ Մի մարդ իրան հայելու մեջ նայում է, ասում է, «Ի՞նչ ծանոթ դեմք է, մտածում է, մտածում է, ասում է, հա, ես նրան վերջին անգամ Վարշավիրանոցում եմ տեսել»։ Ապարանցին ասում է, «Երեխեց ծառեց», ասում է, «Չէ, բախտը բերեց, մեռավ»։ Արա, տանորի։ Պապ, պապ, ես երբեմ այնքան մեծանալու ու ուզեմ ու երբ ուզեմ գնամ, առանց մամային ասելու, «Էй, տղա ջան, իսկ ես այդքան չեմ մեծացել»։ Եվան Ադամին հարցնում է, «Դու ինձ սիրում ես»? Ասում է, «Բայլում»։ Տանորին եք հետ։ Ստոպ տղաներ, ստոպ, դուք չծիծաղեցրեցիք եւ պարտվեցիք շատ ցավոք։
Եկեք ծափարենք եւ ուղեկցենք տղաներին ավելի բարձր շնորհակալություն տղաներ։ Տպավորությունները շատ լավ էին, որովհետև մեզ համար կարևորը գումարը չէ, այլ մասնակցություններ, ու դժվար է իրենց ծիծաղացնելը, որովհետև իրենք արդեն այդ փորձը ունեն ու անցել են այդ ուղին, այդքանը։ Իմ համար կարևորը մասնակցություններ եւ ես առաջի անգամ իմ առաջի քայլը կատարեցի դեպի Բ։ Դիմավորենք մեր հաջորդ մասնակցին Մարիաննա Հարությունյան, քաղաք Երևան։ Մարիաննա, այստեղ հարցին թե ինչ եք անելու շահած գումարով, պատասխանել եք ինչ կուզեմ կանեմ ազատամիտ երիտասարդություն։ Եվ եթե ոսկե ձկնիկ բռնեք, ինչ կցանկանայիք, որ դպրոցները պայթեցնեն։ Ասեմ, որ առանց ոսկե ձկնիկի դպրոցները կամաց-կամաց պայթում են։ Պատրաստ եք։ Պատրաստ եմ։ Դե ինչ, Մարիաննա, առաջին փուլը սկսվեց։ 3 տարեկան դոբերման շանը փոխանակում եմ ձախ ձեռքի պրոթեզի հետ։ Ձերակնոցները կդարձնեն կոնտակտային լիզաներ ընդամենը 1 հարվածով։ Շտապ պահանջվում է մեքենավար, իր շոգեքարշով եւ ռելսերով։ Շտապ պահանջվում է փորձառու պայծառատես բարձր աշխատավարձով։ Ինքը կիմանա ում զանգի։ Կծանոթանամ աղջկա հետ, սերը կապ չունի։ Սովորեցնեմ գերմաներեն Գեստապոյի մեթոդով։ Վաճառվում է 3 խոճկոր, 3-ն էլ տարբեր սերի են։ Վաճառում եմ 12 աթոռ, բայց էլեկտրական։ Պահանջվում է տղա շաուրմայի համար։ Վաճառում եմ արտասահմանյան հեռադիտակ։ Վաճառում եմ արտասահմանյան հեռադիտակ գունավոր։ ՍՊ-ն արտադրում է զուգահեռ թղթեր ձեր թշնամու դեմքով։ Ստոպ։ Ստոպ, Հայկը հիշեց իր թշնամիներին եւ ծիծաղեց, իսկ Մարիաննան վաստակեց 5000 դրամ, շնորհավորում եմ։ Մարիաննա։ Դսում եմ։ Դուք մասնակցում եք երկրորդ փուլին։ Այո։ Եթե ծիծաղեցնեք, կոստնեք 5000 դրամը։ Պատրաստ եմ։ Պատրաստ եք։ Այո։ Եվ այսպես երկրորդ փուլ եւ 1 րոպե սկսվեց։ Պատկերացրեք տատիկը։ Որեւ տղա ջան, ո՞չ եք։ Լավ եք։ Գիտեք տատին եկել ա ինչ անի, ստե փորի։ Փորեմ։ Փորեմ նայ։ Ջանկերով ծիծաղեցրեց Հայկին եւ վաստակեց 25000 դրամ, շնորհավորում եմ Մարիաննա։ Մարիաննան իրոք էս ընթացքում ծերացավ, ես զգում եի։ Վերջում արդեն տնաշ չէր անում, իրոք արդեն սենց։ Մարիաննա, պատրաստ ես մասնակցել 3-րդ փուլին։ Դե վերցնում ես գումար, վերցնում ես 25000 դրամը։ Ծափարություն է, կարող ես Հայկից եւ Գարիկից վերցնել, խնդրեմ։ Ապրեն։ Բարձր ծափարենք եւ ուղեկցենք Մարիաննային։
Տպավորությունները շատ մեծ են, շատ ուրախ եմ, եթե հնարավորություն լինի էլի կմասնակցեմ, շատ հավանեցի ես նախագիծը։ Դեռ չեմ մտածել, ինչ պետք է անեմ շահած գումարով։ Ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին Կիրակի .am նորաբաց կայքն իր հաճախորդներին առաջարկում է արագ, մատչելի և ամենակարևորը առանց միջնորդ գնել կամ վաճառել անշարժ գույք և մեքենա, ինչպես նաև գովազդել տարատեսակ ծառայություններ։ Մանրամասների համար պարզապես այցելեք www.kiraki.am կամ զանգարեք 096-54-72-54 և 055-54-72-54 հեռախոսահամարներով։ Դիմավորենք մեր հաջորդ մասնակցին, Հարությունյան Նարա, քաղաք Երևան։ Բարև ձեզ, Հարությունյան Նարա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարցաթերթիկում մի քանի հետարքիր պատասխան եք տվել, ինչ եք անելու շահած գումարով, զվարճանալու եմ։ Հետարքիրը իմ պատկերացած ու ձեր պատկերացածը նույններ, թե չէ, որտև երկուսներ ծիծաղալու էր։ Եվ մանկապարտեզի հանդեսի ժամանակ ում դերն եք խաղացել, ուսուցիչների ձևերն էի անում։ Պաստորեն ձեր մանկապարտեզում ուսուցիչներ էին, ոչ թե դասցիրակներ։ Դե ինչ, զվարճանանք։ Պատրաստ եք։ Այո։ Առաջին փուլ մեկ րոպե, սկսվեց։ Մինչև ստեղ հասնել, ասենք քան մարդկանց հանդիպեցի, այնքան գիժ էին, սաղ գիժ էին, մի քանի հոգի, կանգառում երգումա, մաման, ծաղկաման, պապան, մոխրաման, ասենք ի՞նչ կասետ, այդ կասետից մի հատ կտաս ինձ, ասեցամ, ես մի հատն այս սաղ աղբերություն սա գժանոցից ուղարկել։ Մեկ էլ մի ավետ ավտոբուսի մեջ նայեմ, տենա մի հատ նենց հոտագալի, նենց հոտագալի, որ դու աչկերս չբարձրացրեցի, տեսնեմ մի հատ աղջիկ, ամեն մի թևի տակը, ոնց որ մի հատ շինյոն ըլներ, աղջի ջան ասի, գոլ եմ հատ ֆեն ամեր, լակ պչի իր հոտչիկը։ Լավ է, չեք էդ կան լուրջ նստել, հատ ձեր դեմքը տվեք, հրավիրված եմ պանիխի դամի ժամով, գնամ գամ։ Ցավոք, ցավոք, դուք չծիծաղեցրեցիք ոչ Հայկին, ոչ Գարիկին, եկեք ծափարություններով ուղեկցենք Հարությունյան Նարային, շնորհակալություն։ Դե շատ լավ էր տպավորությունը, կարևորը չի, որ չշահեցի, ուղղակի ինձ հաճելի էր մասնակցել։ Եթե հնարավորություն լինի, նորից կմասնակցեմ, չեմ հիասթափվի։ Երեմ Կարապետյան քաղաք Էջմիածին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև Երեմ ջան։ Դու տենց հավեսով է կար։ Այստեղ նշել ես, եթե դարնակ աժը պատգամավոր, ինչի դեմքը պայքարեիք, պատասխաներ ես ուսուցիչների, նրանք ամեն ինչ գիտեն, բայց մի ենույնը երեխանային են հարցնում։ Եվ ամենաշատը ինչից եք վախենում։ Անորոշությունից և մեշոք պապից։ Այսինքն ինչ-որ լոգիկա կար, հա, տրամաբանություն կար։ Մեր շոկի մեջ դու չես հասկանում, ինչ ա, ուրա։ Դա էր։ Հասկանալի է, ուրեմ պետք է գրեր մեր շոկ պապից և անորոշությունից։ Պատրաստ ես։ Այո։ Ամպրս։ Եկեք ծափարենք։ Երեմ առաջին փուլ մեկ րոպե, սկսվեց։ Եթե քեզ ամբողջ օրը ձեռքերի վրա են տանում,
քեզ սիրում են ու պաշտում, քեզ ասենք ամեն առավոտյան թարմ ծաղիկներ են բերում, ուրեմն Ազիզ, քնի զարթնի, մեկա դպրոցից կուշանաս։ Երեկա մի Վազգենչիկը, տեսնելով թե ինչպես է տատիկը հանում իր պրոտեզատամները, տատիկի ստիպել է հանել աչքերը, քիթը եւ ականջները։ Ինձ թվում է, որ հայկական ծխախոտների վրա ուղղակի պետքա գրված լինի. Պապա դիմացավ գլուխդ կճարթի։ Ուշադրություն, հարգելի տղաներ, մեր մեջ ասած գիտնականները, հայ գիտնականները պարզել են, որ յուրաքանչյուր աղջիկ կվազի ձեր ետևից, եթե քացով խփեք բեռնին։ Պատկերացեք հեռախոսազանգ։ Պատկերացնում եք ընկեր Սահակյան, մտնում եմ դասարան, դասարանումս մարդ չկա, մտնում եմ մատակլասնիկ, սաղ դասարանս մեջն է։ Ասում են, որ կյանքում մեկ-մեկ պետք է փոփոխություններ անել, ու ես որոշել եմ։ Սրանից հետո նստելու եմ։ Ստոպ, ստոպ, ցավոք, երեմ, դու չես ծիծաղացրեցիր։ Եվ դու պարտվում ես, եկեք ծափարենք եւ ուղեկցենք երեմին։ Շնորհակալություն մասնակցության համար։ Պավորությունները մեծ են, ուրախ եմ, շատ լավ նախագիծ է ու համոզված եմ, որ էլի կմասնակցեմ ու անպայման կհաղթեմ։ Դիմավորում ենք մեր հաջորդ մասնակցին, չզարմանաք, բայց իրոք նա այնտեղից է, Սարգսյան Դավիթ, քաղաք Սանկտ Պետերբուրգ։ Здравствуйте, Давид. Добрый вечер. Привет, Давид. Здравствуйте. Вы запомнили, свою анкету на русском языке. Канелес Айкджан, Айрен Аскан, это Давид. Айо? Микич, Микич. Поэтому я думаю... Микич. Микич, да. Поэтому я думаю, будем на русском общаться. А батя-таркет здесь... Интересно, кто вам переводил, то есть вопросы. Инчек Анелю Шац Гумаров, добавлю еще 1000 драм и куплю флешку за 6000 драм. А где такие продаются, мне интересно. Нет, просто 95 тысяч я должен жене купить стиральную машину. Зуд, это... Բայց շատ իրոք արդար հավասար կիսել եք, քեզ վլեշկա, իրան ավտո։ Եվ դպրոցում որն է ձեր չրիած առարկան, գրել եք տաջիկսկի եզիկ, անցել եք։ Նետ։ Չեք անցել։ Նաս վնուժդալի։ Դա, վաս վնուժդալի։ Բարձա, եւ բնականաբար եթե ոսկե ձկնիկ բռնեիք, արդեն պատասխանում է, ինչ կցանկանայիք, կցանկանայի, որ դպրոցներում էլ տաջիկերեն չդասավանդեին, ես միանգամից թարգմանեցի։ Լավ, շնորհակալություն ձեր հետաքրքիր օտարալեզու պատասխանների համար։ Պատրաստ եք, Դավիթ։ Прежде я начну, можно кое-что сказать? Я буду откровенен, шутки не мои, а скачал с интернета их по своему как вкусу. И да. Не знаю, как все, я лично признаюсь сразу. Лав Давид Ксенк, первый пул. Шат ватер русалин хосмел. Итак. Лав, я вас пес. Арачин пул, я в микропес. Ксенк. Девочка с большими ушами, когда бежит, думает, что ей аплодируют. Объявление. Нашедшему мой бумажник с деньгами, убедительная просьба. Горите в аду. Девушка, давшая обещание не есть после 6, выпила котлету. В армянской лаборатории хотели создать человека-паука, а получилось, человек умер. Девочка, читавшая «Войну и мир», сошла с ума, когда случайно закрыла книжку без закладки. Во времена крепостного права Робин Гуд отбирал деньги у богатых и покупал бедных. Гостеприимный сторож заряжает уже солью и хлебом. В ветреную погоду шотландская армия выглядит еще более устрашающе. Красивых мальчиков любит девочка, а некрасивых – мамы. Люди, покупающие сигареты поштучно, не знают, что курение убивает. Японский шахматист умер во время партии, но об этом 40 минут никто не догадывался. Очень худой мальчик наступил на жвачку и опоздал в школу. Стоп, стоп, цапок, Давид.
Ցավոք դուք եք ծիծաղեցրեցիր Հայկին եւ Գարիկին, քանի որ ինձ թվում է նրանք նայում են ՈՀԱ Բարձրագույն լիգայի խաղերը. Շնորհակալություն մասնակցության համար։ Այս ամոր հումորներից կեսի վրա առաջին անգամ լսելուց ես ծիծաղել եմ։ Իրոք, երբ որ կավենով կամ ինտերնետում հանդիպել եմ։ Хорошо. Բայց երկրորդ անգամ։ Ծափարենք, спасибо։ Ծափարենք Դավիթին եւ ուղեկցեն։ Շնորհակալություն։ Сложнее было рассмешить и Гайка, и Гарика. Либо это из-за меня, я первый раз на такой сцене. Я рад, что побывал на этой сцене перед такими людьми. Арам Ованисян, Кагак Ереван, Екек Димаборен. Ողջույն։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ամենաշատը ինչ ցեք վախենում շահած 1 միլիոնը ճամփին գողանալուց։ Այո։ Ոտքով եք գնալու տուն։ Չէ, հեծանիվով։ Լավ, հարցեր ունես։ Չէ։ Կարող ենք սկսել, Արամ։ Կարող ենք։ Առաջին փուլը սկսվեց։ Եվ այսպես նորություններ։ Պարզվում է, որ Մադագասկարը նկարվել է Սարի թաղում։ Կյանքի բերումով պարզվել է, որ շատերը Մաշա Մեդվեդի Մաշային ասում են Մաշա Մեդվեդ։ Ստեղծվել է առաջին հայկական touch screen հեռախոսը։ Touch-ը կա, screen-ի վրա դեռ տարվում են աշխատանքներ։ Պարզվում է, որ համասեռամոլների միակ սիրած խաղը Չլիկ Դաստան է։ Գովաստ, կղտար սուպերմարկետում հասցրեք գնել գետամեջից հենց նոր դուրս եկած հավին 290 դրամով։ Պարզվում է, որ Շուշան պապի թխվածքները գրավել են ողջ Եվրոպան։ Բազմաթիվ կարծիքներով պարզվել է, որ նույնիսկ Ուկրաինկա սվարճիկները շատ կրքոտ են։ Պարզվում է, որ զարգացած աշխարից կտրված Քյավառի գյուղապետերից մեկը հողը վարելու համար գյուղացիներին բաժանել է հազարավոր վիբրատորներ։ Պարզվում է, ստոպ։ Stop, stop. Միրոպեն անցավ, թե մեկրոպեն, այո, մեկրոպեն անցավ եւ Արամը չծիծաղեցրեց ձեզ, հետեւաբար հեռանում է այստեղից ձեռնուն այն։ Շնորհակալություն մասնակցության համար, սպասություն։ Բավականին լավ տպավորություններին, ուղղակի չգիտեմ, մի քիչ խառնված էի, չստացվեց որ հաղթեմ, հուսով ունեմ մյուս անգամ կհաղթեմ։ Դիմավորենք մեր մյուս մասնակիցներին՝ Եղիան Արմեն, Գրիգորյան Գևորգ, Գյուղ Արենի։ Բարձես։ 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 Մանկապարտեզի հանդեսի ժամանակ ում դերն եք խաղացել, Գևորգը նշել է Շրեկի։ Այո։ Դուք կարելի եք կրել, բայց այդ ժամանակ Շրեկը կար արդեն։ Դուք գուշակել եք։ Ես գուշակել եմ։ Դուք պատկերացրել եք որ կլինի։ Հա, բայց իրոք չկա, չէ, եթե չեմ սխալում։ Հա, ճիշտ հասկացա։ Լավ։ Սիրած մարզաձև ծիծաղելը նշել եք նաև շատ եք ծիծաղում։ Պարապում եք։ Չէ։ Օրը քանի ժամ եք պարապում։ Ամնաշատ ինչից եք վախենում պոլիպեդից։ Գորշուն եք, իրոք գորշուն եք։ Պարզապես պոլիպայտից, թե ինչ որ մեկի ձեռքում։ Ինչ որ մեկի ձեռքում։ Այդ կարևորը։ Եվ ինչ երաշտություն եք լսում, նշենք, ես միշտ նախընտրում եմ MP3 երաշտություն։ Ֆորմատն եմ նշել։ MP3-ը ամենալավն է, էլի, աղջիկա ձենով երգում, ա, տղու ձենով երգում։
Տղաներ, մինչև սկսելը մենակ մի խորհուրդ ձեզ կտամ, որ չլարվեք ընդհանրապես, որ լարվում եք ամբողջ ձեր փորձառածը գրման ջուրը, մի լարվեք, ավելի քեթե, ոնց որ տնեցիքի մոտ, ընկերների մոտ եք հաղացել, տենց տեղ, լավ? Պատրաստ եք տղաներ, առաջին փուլ 5000 դրամ, սկսեցինք. Եվ այսպես պատկերացնեք, որ Տիտանիկը խորտակվում է 21-րդ դարում եւ այդ պայմանաստում է հայը իր իսկ նավակով այդ տեղով. Լիսկ արման քարտեր, պոնչիկ, բերաշկի, չոր, նեկնաշորեր. Եվ այսպես անցնենք մեր երկրորդ թումորին, պատկերացնեք որ 90-ական թվականներին արարության դաշտում. Արագիլ գարնան, արագիլ ամրան, արագիլ աշնան, արագիլ ձմրան. Ստոպ! Ստոպ, Հայկը ծիծաղեց տղաներ և դուք վաստակեցիք 5000 դրամ, շնորհավորում եմ. Հայկը ժպտած ինձ ուղղակի գնահատեց տղաների աշխատանքը։ Այո, եւ տղաներ եւ սրամիտ էր։ Կամ տանել չի կարողանում արագիլ։ Տղաներ, դուք հենց նոր վաստակեցիք 5000 դրամ, այսինքն ձեր թղթերի փողը հանեցիք, ինձ թվում է։ Մասնակցում եք երկրորդ փուլին, որտեղ կարող եք վաստակել 25000 դրամ։ Այո։ Եթե չծիծաղեցնեք, կօգտվենք 5000 դրամը։ Այո։ Այո, այո։ Երկրորդ փուլ սկսեցինք։ Մեր երկրորդ անտիբիոտիկն է, պատկերացնենք դեպ ֆուտբոլի ժամանակ։ Գոլ։ Ստոպ, ստոպ, Գարիկը։ Ստոպ, Գարիկը վերջապես դիտաղեց եւ նրանք վաստակեցին 25000 դրամ։ Ամենաշատը ես տղաներ։ Ես ասեմ ինչի վրա ծիծաղեցի, այդքան ոչ թե որ տեսակ ես լիֆով իրականում, այլ որ Հայկոյի մոտ ոչ մի բան չփոխվեց, ես դրա վրա այդքան ծիծաղեցի։ Տղաները նորմալ էր ինձ համար։ Ես դիտեմ ասեմ, Գարիկ, ես դիտեմ ասեմ, դուք դիմացից դեմքը տեսնում եք, ես հետևից որ լիֆը տեսա, անունը ուզեցա ճշտեմ մի անգամ։ Աուլը եւս մեկ անգամ ուզեցա ճշտեմ։ Տղաներ, ստորավորում եմ դուք ասեք։ Տղաներ, անսպասելի էր, բայց ես ծիծաղացեց Հայկը։ Դու շայցիր։ Կապ չունի, կարևորը դուք ծիծաղեցիք եւ տղաները վաստակեցին 25000 դրամ, շնորհավորում եմ։ Տղաներ, դուք վերցնում եք գումարը, թե շարունակում ենք խաղալ։ Չէ, վերցնում ենք։ Վերցնում եք գումարը, խնդրեմ, կարող եք վերցնել, ծափարենք տղաներին։ Ավելի, ավելի բարձր եք, ուղեցեք տղաներին, նրանք վաստակեցին 25000 դրամ։ Ընդհանուր տպավորությունը նորմալ էր, ոչ մի արտասովոր բան չեղավ, մի քիչ լարվածություն կար, բայց նորմալ էր։ Չենք, այդքան էլ չենք պատրաստվել, ու որ առաջինից հենց երկու հատ արեցինք, դե արդեն մեր հումորները, որ պակասեցին, դրա համար չմասնակցեցինք։ Մեր ելույթից գոհ ենք, ուղղակի քիչ ենք պատրաստվել։ Եթե դու հենց հիմա տանը նստած մտածում ես, որ մասնակիցները ինտերնետից կատակներ են գողանում եւ այստեղ պատմում են, ես կավելացնեմ, ավելի լավ է ինտերնետից կատակ գողանալ, քան Ամերիկայի խանութներից շորեր։ Եթերում կան խիղճ հումորներ։ Շնորհակալություն, կհանդիպենք մյուս շաբաթ։ Սպասում էին Դիոնիսի նահատանքին, ձևավորվում էր գինեգործությունը, առամե գինու դիցաբանություն։
Ուզում եք ստանալ տարեկան մինչև 12% տոկոսադրույքով կայուն եկամուտ, ինչպես նաև հնարավորություն շահելու ուղեգիր 2 անձի համար դեպի Հունաստան, ներդրեք ձեր դրամական միջոցներն Անելիք բանկում արձակուրդային ավանդատեսակով։